Շարունակում ենք մեր աշխատանքը առաջին եթերում, մեր հերթական հարցազրույցը եւ տաղավարում է քրեական արդարադատության փորձագետ Արշակ Գասպարյանը։ Բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Ես եմ շնորհակալ ձեզ համար։ Ես կուզենամ սկսել մեր զրույցը Հռոմի ստատուտի քննարկումից հերթական անգամ։ Կարծես թե մեր երկրի կողմից այդ ստատուտի ընդունումը բավականին մեծ խնդիրներ է առաջացնում, համենայն դեպս այդպես են ասում հանրային տիրույթում եւ ինֆլմներում Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Եվ երեք Պետդումայի միջազգային հարցերի հանձնաժողովի ղեկավար Լեոնիդ Սլուցկին հետեւյալ արտահայտությունն է արել. Ռուսաստանի հետ միջպետական համաձայնագիր ստորագրելու Հայաստանի առաջարկը, որը կշրջանցի միջազգային քրեական դատարանի հռոմի կանոնադրության պահանջները, կարծես լավ դեմքի արտահայտություն լինի վատ խաղի ժամանակ, ասել է պարոն Սլուցկին։ Նա սա ասել է մեկնաբանելով Հայաստանի խորհրդարանի փոխխոսնակ վարչության անդամ Հակոբ ԿՊ վարչության անդամ Հակոբ Արշակյանի համապատասխան հայտարարությունը։ Ինչ է ստացվում։ Ստացվում է, որ Ռուսաստանում այս ամենը չեն ընկալում եւ փորձում են այլ երանգներ տալ այս իրավիճակին։ Եվ տեսեք ինչ է ասում, ես ուղղակի պետք է այս ամենը ընթերցեմ, որպեսզի պարզ դառնա, ինչ են ուզում ասել Ռուսաստանում։ Կարծում եմ, Ռուսաստանի կողմից Հայաստանի իշխանությունների առաջարկի մերժումը լավագույնս ցույց է տալիս, որ Ռուսաստանի մտահոգությունները ամենևին կապված չեն եղել Հայաստանում Պուտինի ձերբակալության հնարավորության հետ։ Կրեմլում առաջին իսկ պահից իմացել են, որ Հայաստանում դա տեղի չի ունենա։ Լավ, եթե իմացել են, որ դա տեղի չի ունենա, այս ամբողջ հիստերիան ԶԼՄ-ներում ինչի համար է արվել եւ ինչն է իրականում մտահոգում Կրեմլին։ Ընդունեցին Հռոմի ստատուտը Հայաստանում, վտանգը ո՞րն է Ռուսաստանի համար։ Խնդրեմ, այս հարցին կարծեմ բազմաթիվ անգամներ տարբեր նաեւ իմ գործընկերները անդրադարձել են, սկսեմ նրանից, որ այն պահից, երբ մենք Հայաստանի Հանրապետությունը որոշել է քննարկել եւ սահմանադրական դատարանը դիմել սահմանադրականության հարցով Հռոմի կանոնադրությունը հաստատելու կամ նույնիսկ ստատուտի, այն ժամանակ դեռևս չկար Պուտինի ձերբակալման որոշումը, որը տրվեց դատախազի կողմից։ Հետևաբար այս մասով կարծում եմ պիտի որ ակնհայտ լինի։ Այլ բան թե ակնհայտ լինի այն, որ մեր Հայաստանի Հանրապետության գործողությունները այդպես Ռուսաստանադեմ գործողություններ չեն, այլ Հռոմի ստատուտը հնարավորություն է տալիս 4 տիպի հանցագործություններով, որոնք վերաբերվում են պատերազմական հանցագործությունների նստերության, կարողանանք հաշվետվողականություն ապահովել եւ հաշվետվողականություն հաշվետվողականության բերել Ադրբեջանի այն զինծառայողներին եւ ոչ միայն զինծառայողներին, այն մարդկանց, ովքեր կատարել են առնվազն պատերազմական հանցագործություն, մարդկության դեմ ուղղված հանցագործություն, գենոցիդ եւ վերջում նաեւ ագրեսիա։ Ինչ մեկնաբանություն, ես ամեն դեպքում առնվազն խուսափեմ մեկնաբանել իրար նկատմամբ հնչեցրած արտահայտությունները, թե մեր կողմից, թե նրանց։ Ամենայն դեպս մի բան հստակ է, չկա աշխարհում որևէ փաստաթուղթ, այդ թվում նաեւ մեծ պետությունների կողմից, որոնք իրար դեմ նպատակ ունենան դուրս գալու, եւ այդպիսինը չի նաեւ միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտը։ Այլ բան, որ կարող են անհանգստանալ, որ Հայաստանում իրավաբանորեն գոնե միջազգային փաստաթղթերով սահմանված ցանկացած միջազգային քրեական դատարանի անդամ պետության երկիր Պուտինի հայտնվելը բերելու է նման իրավակարգավորմամբ ռիսկի, որ այդ մարդուն կարող են ձերբակալել։ Պուտինը չգնաց Հարավաֆրիկյան Հանրապետություն։ Այո, այնտեղից ոնց որ թե եղավ այդ ազդակը, որ մենք ինչ-որ բան կանենք։ Ես կարծում եմ, ընդհանրապես այս աղմուկը խիստ շինծույ է, շատ այսպես արհեստական ստեղծված է, որովհետև իրապես Հռոմի ստատուտը երկրների նկատմամբ, ովքեր չեն գործել պատերազմական հանցագործություններ, որևէ առնչություն չի ունենալու։ Երկիր, որը գործել է պատերազմական հանցագործություն կամ մարդկության դեմ ուղղված հանցագործություն կամ գոնե կանեման կասկած, եւ առնվազն 123 անդամ երկիր, մեզ հետ միասին 124,
միջազգային քրեական դատարանի անդամ երկիր կարծում է, որ այդտեղ կա հանցակազմ եւ պիտի քննել գործը, դա այդ երկրի մտածելու խնդիրն է, կարծում եմ, ոչ թե այն երկրի, որտեղ տվյալ անձը կամ պաշտոնյան կարող է ձերբակալվել։ Որոնք են Հայաստանի համար դրական կողմերը ստատուտի ընդունման եւ բացասական, եթե կան այդ։ Դե իհարկե կան, ոչ թե դրական ու բացասական, Հռոմի ստատուտը եւս մեկ պաշտպանիչ շերտ է։ Ես կարծում եմ այստեղ հենց այս տաղավարում եմ կարծեմ ասել եւս մի անգամ ուզում եմ կրկնել, որ կարծում եմ, որ պետական մեր Հայաստանի Հանրապետության իշխանություն կրող անձիկ, կարծում եմ մի քիչ ուշացել եմ, բայց դեռ շատ ուշ չի երևի սկսել ինչ-որ իրազեկման աշխատանքներ։ Ես կարծում եմ շատ հաճախ մեր քաղաքացիները շատ չեն պատկերացնում ինչի համար է Հռոմի ստատուտը, ինչ է դա, ոմանց կարծիքով դա Ալիևին միանգամից ձերբակալելու հնարավորություն է, որը կարծում եմ այդպես չի, թեպետ ինքը տեսականորեն հնարավորություն տալիս է, որտեղ ի տարբերություն ՄԱԿ-ի արդարադրության դատարանի միջազգային, սա պետություն-պետություն հարաբերություն չի, այստեղ կոնկրետ անձիկ են, անձիկ, ովքեր կատարել են հանցագործություն, ովքեր կատարել են պատերազմական բնույթի հանցագործություններ, գենոցիդ, եւ այդ մարդիկ պիտի ենթարկվեն պատասխանատվության։ Ինչպես, ինչ ժամանակահատվածում, ինչ միջոցներով, սրանք այլ հարցեր են, կարող, կարծում եմ, սրա մասին կարելի երկար խոսել, չգիտեմ, մեկ հաղորդման շրջանակում, թե չէ, որ կա այդպիսի ընթացք կամ ընթացակարգ, որ միջազգային քրեական դատարանի ոչ բոլոր գործերն են շատ արագ կյանքի կոչվում, քննվում եւ մեր տղաներին եւ մեր քաղաքացիներին ընդհանրապես ինչ-որ նկատմամբ հանցան գործած մարդիկ, այդպես չի, որ 2024 թվականի հունվարին ենթարկվելու են պատասխանատվության։ Մի բան, որ կուզեմ ասել, ոչ թե որպես բացասական, այլ որպես տեղեկություն, նաև կարծում եմ, սա ընդհանրապես քրեական իրավունքի եւ միջազգային քրեական իրավունքի մասնավորապես այս դեպքում երկսայր լինելն է։ Երբ դու ստորագրում ես Հռոմի ստատուտը եւ միանում այն միավորին, որտեղ պիտի բացառվի պատերազմական հանցագործությունները, մարդկության դմողված հանցագործությունը, գենոցիդը եւ ագրեսիան, ինքդ իրավունք չունես դա անելու այլ երկրի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Եվ սա զսպաշապիկ է կամ սա պատասխանատվություն է ենթադրելու իհարկե, եւ սա այն կարծես զսպող օղակն է, որ պետություններ կամ որ չեն ուզում ստորագրել, հենց այն պատճառով, որ գիտեն կամ ենթադրում են, որ իրենց երկրի կողմից կարող է լինել նաև ներողություն, որոշակի ոտնձգություն դիմացի այլ երկրի նկատմամբ։ Եվ այստեղ ուղղակի պետք է մենք իրազեկ լինենք, որ մեր Հայաստանի Հանրապետության կողմից որևէ ոտնձգությունը նույն կերպ պատժի է ենթարկվելու, այնպես, ինչպես մենք ուզում ենք ենթարկել ադրբեջանական քաղաքացիների, զինվորների կամ ընդհանրապես նման հանցանք կատարած անձանց։ Մենք քաղաղության ձգտող երկիր ենք։ Հենց այդ, եւ դրա համար էլ կարծում եմ նաեւ Ռուսաստանում միգուցե նաեւ այդ պատճառով մի քիչ կախեժտշություն, որովհետեւ այդ քաղաղությունը բոլորին ձեռք է տալի, բացի այն մարդկանցից, ովքեր ուզում են լարվածության ֆոնին միշտ ունենան իշխանություն։ Հիմա ես վստահ չեմ, թե ինչ արագությամբ եւ ինչ տեմպով կլինի եւ ինչ չափու քանակով, ինչ ծավալով կլինի այդ խաղաղության պայմանագիրը, խաղաղության շրջանակը, ինչ ասել է խաղաղություն, որ հատվածներում ենք խաղաղություն, դա ինչ է ենթադրելու, ինչ իրավական, սոցիալական եւ տնտեսական հարաբերություն, սա ուրիշ բան է, սա քաղաքագետների հետ կարծում եմ ավելի ճիշտ կլինի նրանց կարծիքը լսել, բայց խաղաղության պայմանագիրը ենթադրում է նաև երկու երկրների երկուստեք տարածքային ամբողջականության հարգանք եւ պաշտպանություն։ Մենք կարող ենք համարել հաջողություն, եթե մեզ հաջողվի Ալիևին սարքել քրեական գործի, քրեական դատավարության ֆիգուրանտ, ուղղակի ֆիգուրանտ, հաշվի առնելով, որ սա զսպիչ գործոն է լինելու Ալիևի համար և նրա հետագա ագրեսիվ գործողությունների համար ճանապարհին Հայաստանի նկատմամբ։ Ձեր հարցը ունի երկու կոմպոնենտ եւ երկուսը ըստ իս իրեր նույն իրար նույնիսկ մի քիչ հակասում են, ոչ թե հակասում են, այլ առնվազն զուգահեռ չեն։ Այն, որ Ալիև անձը որպես իշխանության պոշտված մեկը
որպես բարձրագույն հրամանատար, կոնկրետ հրամանների արդյունքում ստեղծված հանցագործություն, հա, կատարված հանցագործություն, եթե դառնա ֆիգուրանտ, սա քրեական գործով տվյալ անձի նկատմամբ սանկցիաների կիրառման, պատիժների կիրառման, այդ թվում ազատազրկման ձևով պատժի կիրառման հիմք կարող է հանդիսանալ։ Մինչև վճիռը։ Չէ, վճռից հետո։ Չէ, վճռը ես ասում եմ ուղղակի ֆիգուրանտ դարձնել։ Հա, ուղղակի ֆիգուրանտ դարձնել։ Ուղղակի ինքը անցնի գործով որպես մեղադրվող։ Սա արդարադատության ընդհանուր, ենթադրենք մեղադրյալ է ներգրավում, հա, մոտավորապես այսպեսի մի բան։ Արդյոք կարող է այս այդ երևույթը ընդհանրապես բերել ագրեսիայի նոր։ Ես չեմ ուզի գուժել կամ ինչ-որպեսի տեսյոր ենթադրություններ անել, բայց մի բան հստակ է, մենք գոնե տեսնում ենք սա, որ ոչ միշտ է ադրբեջանական կողմի գործողությունները եւ խոսքը համահունչ մեկը մյուսին։ Եվ ագրեսիա կարող է դրսևորել պետությունը, երբ գտնի, որ կարող է հաղթանակել։ Ագրեսիա կարող է դրսևորել ցանկացած ժամանակ, երբ իր կողքին լինեն իր կարծիքով գոնե հզոր գործընկերներ։ Զսպիչը իր ներկայությունը, ուզում ասեմ, մի քիչ հերմից եմ գալիս այն նպատակով, որ արդարադատությունը պատերազմ հաղթահարելու կամ պատերազմ սկսելու կամ չսկսելու զսպաշապիկ չի։ Ես փորձում եմ սա կիրառել քաղաքականության մեջ։ Ես հասկանում եմ, բայց ես դժվար եմ դա տեսնում, այսինքն դժվար եմ տեսնում ուղիղ կապը։ Հնարավորություն դա իհարկե կարող է ջղայնանա մարդը, ենթադրենք, թե ինչու եք ուզում ապացուցել, որ ես հանցագործեմ, եւ որոշակի գործողություններ կատարի, բայց եւ նոր հանցագործություններ գործի։ Եվ բայց դրա տակ պիտի լինեն, եւ դրա շուրջ պիտի լինեն շատ կարեւոր մարդիկ, պետություններ, որպեսզի ինքը այդքանից հետո կարողանա նորից ագրեսիա բանանել, բայց արդարադատությունը զսպաշապիկ չի այս իմաստով, արդարադատությունը զսպաշապիկ է կանխարգելման իմաստով։ Միջազգային քրեական դատարանը, այնպես ինչպես ցանկացած ներպետական դատարան, իր առաջնային խնդիրն է թույլ չտալ նման հանցագործություն առհասարակ եւ այլևս։ Միջազգային քրեական դատարանի պարագայում հենց իր պրիվենտիվ ֆունկցիան, պատժի տեսքով, որ կարող է իրականանալ սանկցիաների տեսքով, կանխարգելում է տվյալ պետության, տվյալ անձանց կողմից կրկին անգամ նման ոտնձգություն կատարելու հավանականությունը։ Սա այո։ Արդյոք դա կարող է ջղայնացնել եւ լեմասում նորից բերել ագրեսիայի, ուղիղ կապը չեմ տեսնում, բայց իհարկե կարող է։ Երեք ԱԱՑ-ն հաղորդագրություն է տարածել, որ բացահայտվել է ահաբեկչական գործողություն, կանխվել է ահաբեկչական գործողություն հյուսիսային տերևաթափ անվանումով, որի հաջող իրականացման եւ այնուհետեւ ահաբեկչական գործողություններին ավելի լայն զանգվածների ներգրավելու դիտավորությամբ նախապես ծրագրեր է ստեղծել ուկրաինական, մոլդովական Telegram-յան ալիքներ։ Սա ի՞նչ է։ Ինչ են ուզել անել։ Սա ես չգիտեմ ինչ են ուզեցել անել, եթե ես իմանայի, կարծում եմ, որ ես պիտի լինեի նախարար կամ մի քիչ ավելի բարձր։ Նո, ծեր կարծիքով։ Բայց մի բանում վստահաբար իրոք բանա, վստահ չեմ ինչ են ուզեցել անեն, եւ դա դեռ կստացվի թե չէ, եւ այն ինչ որ ծածկալել են։ Կարծես թե այդ կարծես թե կարևոր բառ է, որովհետեւ ահաբեկչությունը մետաստազներ ունի, ահաբեկչությունը 1-2, 1-3 չէ, հանցային է, ահաբեկչությունը ունի կատարողներ, ունի հրաման տվողներ, ունի ֆինանսահայթայթողներ կամ ֆոնդահայթայթողներ, ունի առանձին մարդիկ, ովքեր պատասխանատու են հավաքագրման համար, սա կազմակերպված ցանցավորության բարձրագույն ձևերից մեկն է, բարձրագույն այն իմաստով, որ նրա կողմից պատճառված հավանական վնասը կատաստրոֆիկ կարող է լինել երկրների համար, ահաբեկչությունը ՄԱԿ-ի իմաստով եւ անվտանգության խորհրդի ռեզոլյուցիայի իմաստով պրովոկացիան է պետությունների, որպեսզի նրանք անեն ռեպրեսիվ գործողությունը, դրանով իսկ թույլատրեն իրենց երկրների կառավարման ձևը, հասարակության վրա ունեցած ազդեցությունը եւ այլն եւ այլն, բայց 4 հոգու ձերբակալելու գործողությունը կամ 5 որևէ կերպ չի կարող, միգուցե անհրաժեշտ, բայց ոչ բավարար քայլը խոսելու համար, որ այն գործողությունը, որը պլանավորում էր, այլ չի կատարվի։ Դա այդպես չի ուղղակի, եւ բայց այստեղ ուզում եմ դիտարկել նաեւ մի շատ կարեւոր հանգամանք, թե այսինքն երկու։ Առաջինը Հայաստանի Հանրապետությունը, որ բազմաթիվ անգամներ ես մեր կազմակերպությունով եւ առանձին որպես փորձագետ ներկայացրել եմ, թե ինչ կարեւոր է, որպեսզի Հայաստանը ունենա հանցավորության հետ աշխատանքի ծրագիր առհասարակ։
դրա անունը կարող է լինել հանցավորության կանխարգելման պետական ռազմավարություն, դրա անունը շատ բան չի, բայց շատ կարևոր է, որպեսզի դուք, ես, ուղղակի որպես քաղաքացի եւ որպես ոլորտում հետաքրքրվածներ հասկանանք պետության գաղափարը արդյոք նա տեսնում է խնդիր թե չէ հանցավորության աճի կամ հանցավորության այդ աշխատանքի իմաստով, արդյոք տեսնում է ռեսուրսները, որ ունենք կամ չունենք եւ որտեղից պիտի հայթայթել եւ վերջնարդյունքում ինչ ենք ստանալու ինչ որ տարիների կտրվածքով, իսկ հանցավորությունը թե դրա ստատիստիկան, թե դրա այդ աշխատանքը առնվազն 5-ից 10 տարվա կտրվածք պիտի ունենա, որովհետեւ դա վարքի ձև է, որը կրում է ազդեցությունը ամենատարբեր ոլորտներից, ներ անձնային հոգեբանականից մինչև սոցիալական տնտեսական։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ասեմ, սրա ենթա, այսպես ասած, կետերից, դա նա է, թե մենք ինչպես ենք աշխարհակաղակական իմաստով, բացի բուն քաղաքականությունը, որ մենք անում ենք, նախորդ ձեր հարցադրման հռոմի ստատուտ, որը նաև կարող ունենալ ինչ-որ քաղաքական երանգներ կամ գոնե այդպիսին ընկալվել, մենք պիտի տեսնենք, որ միջին արևելքում և արևելքում առհասարակ կատարվող գործողությունները ինչի կարող են հանգեցնել Հայաստան աշխարհին, Հայաստանի Հանրապետությանը որպես խաչմերուկ, ինչպես կարող են այստեղ ներթափանցել մարդիկ եւ ինչպես են ներթափանցում ինչ որ մարդիկ, ինչպես ենք զսպում այդ ներթափանցումը, զսպում ենք թե ոչ, ինչպես ենք առհասարակ բանանում, սքրինինգ անում, նախնական զննում, ովքեր են գալիս մեր երկրին, ինչ քանակությամբ են գալիս եւ ինչպիսի վտանգներ ակնկալել, եւ այս վերջին ամենակարևորն է, արդյոք մենք կարողանում ենք գնահատել ռիսկեր իսրայելա-պաղեստինյան հատվածի թուրքական եւ մուսուլմանական աշխարհի հակասություններ եւ սրա արդյունքում Հայաստանը որպես այդ իմաստով կոմպլիմենտար պետություն եւ խոշոր հաշվով մեծ աշխարհի մեծ եվրոպական երկրների մեծ տերրորիստական իմաստով դեռևս նման բան չտեսած որպես երկիր, արդյոք թիրախավորված կարող է լինել թե ոչ, իսկ սա վտանգ է առնվազն մեր նման պետությունների համար, եւ ՄԱԿ-ը եւ Եվրոպայի խորհուրդը ունի բազմաթիվ ռեկոմենդացիաներ եւ կոնկրետ բաներ, ուղենիշեր եւ ուղեցույցեր, ինչը ինչպես պետք է անել։ Եվ ես վստահ չեմ, համենայնիվ շատ լավ է, որ կարողացել են գոնե 5 հոգու ձերբակալել, բացահայտել, շատ կարևոր է հասկանալ մեր կարողությամբ ենք բացահայտել, թե իրենք ուզել են, որ մենք իրենց բացահայտենք եւ մենք ուղղակի արձանագրել ենք բացահայտվածը, սա կարևոր խնդիր է ընդհանրապես իրավապահ համակարգում այսօր Հայաստանում։ Եվ պետք է տեսնել սրա հետագան ինչ է եւ ինչպես ենք վերլուծելու, ինչպես ենք գնահատելու հանցավորությունը, տերորիզմը որպես հանցավոր ակտ, դրա հավանականությունը Հայաստանում մոտակա տարիներին եւս, որովհետեւ էլ եմ ասում, երբ շուրջ բոլորը աշխարհը քանդվում է, հողը ոտքի տակից գնում է, դու պիտի տեսնես ինչ է անում Եվրոպական միությունը, դու պիտի իմանայիր, որ վերջի 7 տարին Եվրոպական միության գումարների մեծ մաս գնում է տերորիզմի դեմ պայքարին, քրեակատարական հիմնարկների ներսում եւ դրսում, հատուկ ծրագրեր են մշակվում, ինչպես հոգեբանական ազդեցության միջոցով ազդել բանի հավաքագրողների վրա, ինչու եւ ինչպես են հավաքագրում են մարդկանց, ովքեր մտնում են նման էքստրեմիստ խմբերի մեջ կամ տերրորիստական խմբերի մեջ, եւ սա բազմամասնագիտական մոտեցումը, որ պիտի ունենա Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը ազգային անվտանգությունից մինչև դատախազություն։ Տեսեք, պարոն Գասպարյան, ես մասնագետ չեմ քրեական իրավունքի, ընդհանրապես այդ ոլորտից շատ հեռու մարդեմ, բայց ես շատ լավ կարողանում եմ ընթերցել պրես ռելիզները։ Ես լրագրող եմ, էքսպերտ եմ։ Տեսեք, ԱԱՏ-ի պրես ռելիզում նշվում է հետևյալը, հա՞, հյուսիսային տերևաթափ անվանում, ստեղ նշվում է, որ բացտրագրվել է ստեղծել ուկրաինական և մոլդովական տելեգրամյան ալիքներ, ում միջոցով պետք էր տարածել ինչ-որ տեղեկատվություն, որպեսզի այդ ահաբեկչությունը տեղի ունենա։ Ես այստեղից հետևյալ դատողությունն եմ անում, ես էլ եմ ասում, ես մասնագետ չեմ, որ հյուսիսը ով է, Ռուսաստանն է։ Ռուսաստանի թշնամիներն են Մոլդովան եւ Ուկրաինան, այսինքն ինչ որ sense մի հատ տարամաբանական շղթա է կառուցվում, հա, միանգամից իմ ուղեղում որպես լրագրողի, որ այդ ամենը ծրագրված է եղել Ռուսաստանից, տպավորությունն եմ ուղղակի ասում։ Եվ սպիզի այդ ամենը բարձրել Ուկրաինա եւ Մոլդովա ինչ որ այնտեղից գտնվող մարդկանց վրա, հրահարողների վրա։ Ես սա եմ տեսնում։ Հիմա որքանով է սա իրականություն թե չէ, ես չգիտեմ, ես կուզենայի մի հատ ձեզ հետ խոսեի որպես մասնագետի։ Սա ընդհանրապես կարող է վարկած լինել, թե ոչ։
Ես էլի տարբերություն ձեզ պրես ռելիզները, որ կարդում եմ, ուզում եմ տեսնեմ ինչու են սա գրել, ինչու են այսքան տեղեկատվություն տվել, և արդյոք այս տեղեկատվությունը պիտի լինի իրականություն, թե չէ։ Եվ այն, որ մեր հյուսիսային դաշնակիցը ընդունենք այդ տերմինը, այն ռազմավարական, եթե չեմ սխալվում, դաշնակիցը կարող է և ուզում է ինչ-որ բաներ անել Հայաստանում, դա մենք տեսանք վերջի ամիսներին ևս, վերջի տարիներին անընդհատ, և եթե դիտարկենք ուղղակի շատ մակերեսային ոչ քրեական արդարադրության մասնագետի աչքերով, ես այդ ձեզ պես ուղղակի քաղաքականությունը դիտարկենք, քաղաքացի որպես դիտարկեն, որ բոլորը խոսում են Ռուսաստանը այստեղ փորձում է իշխանապահություն անել, չստացվեց, որովհետև եւ այլ եւ այլը, իհարկե կարող է լինել, որ որևէ երկրի կողմից, այդ թվում Ռուսաստանի կողմից, լինի ծրագրված ինչ-որ գործողություն իշխանապահության։ Իշխանապահության համար պիտի լինեն հավաքագրված մարդիկ, պիտի լինի ֆինանսներ, պիտի լինի հնարավորինս գործող անձան շղթա, այդ գործող անձիկ պիտի կատարեն ինչ-որ գործողություն, և դա կարող է ներգրավել շատ այլ մարդկանց, քան միայն այդ տերորիստները կամ էքստրեմիստները, որոնց հավաքագրել են։ Եվ սա, եթե դիտարկենք նախորդ մնացած պրես ռելիզների շարունակություն, իհարկե կարող է առնվազն, այսպես ինպես շարքային քաղաքացին կամ ձեր նման լավ լրագրողը կարդա ու ասի, ոնց Ռուսաստանը ոնց որ ուզում է ինչ-որ բաներ անել։ Սա հարցին ձեր կարող է, թե ոչ, իհարկե կարող է։ Մենք ինչ ենք անում, որ դա տեղի չունենա և մեր երկրի ներքին գոնե պատերը լինեն անսասան։ Արտաքին է ոնց որ վերջերս ցավոք սասանվում է, բայց գոնե ներպետական սահմանները, մեր ներքին սահմանները պիտի լինեն անսասան։ Արդյոք կարողանում ենք սա պահել, թե ոչ, չգիտեմ, որովհետև ես այս մեկ դեպքով, որ բռնել են ելեմ, ասում ձերբակալեն 5 հոգու, սա դեռ ինձ համար չի խոսում, որ ակտը, որը պլանավորում էր, վերջացած է։ Պարոն Գասպարյան, վերջի հարցն եմ տալիս, կարող եք պատասխանել շատ կարճ, այո կամ ոչ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի այս վերջում նկատվող, վերջի ամիսներին նկատվող թիկնազորի աճը, հա, այդ բոլոր անվտանգային միջոցառումները, որոնք տեղի են ունենում և ենք տեսնում ենք ազգային ժողովում առաջին հերթին, արդարացված են։ Շատ ռետորական է, ճիշտ ասած, ուզում եք, որ շատ կարճ պատասխանեմ, արդարացված են ինչ իմաստով, արդարացված են, որ իր նկատմամբ կարող է լինել մահափորձ կամ որևէ նման բան, կարծում եմ, այո, ի վերջո պատերազմական վիճակում գտնվող երկրի ղեկավարը բոլոր տեսակի վերաբերմունքները թողնելով մի կողմ, փաստացի, ֆորմալ ղեկավարը, ներսում սիրում են, չեն սիրում, հարգում են, չեն հարգում, դրսում ինչ է եւ այլ եւ այլ, այդուհանդերձ սուվերեն պետության, ՄԱԿ-ի անդամ պետության երկրի խոշոր հաշվով ժողովրդավարական ճանապարհով ընտրված ղեկավար է, որի նկատմամբ բացասական վերաբերմունքի պակաս առնվազն ձեր կողմից նշված հյուսիսային դաշնակցի կողմից դեռ չի զգացվել վերջի 5 տարին անընդմեջ, վերջի ամիսներին շատ ավելի շատ։ Արդյոք վտանգ է այնտեղից պետք է սпасել, թե ուրիշ տեղից, արդյոք իրականացվելու է իրենց ձեռքով, թե ուրիշների, սա իհարկե խիստ մասնագիտական վերլուծության թեմա է, եւ ես դրան հիմա չանդադառնամ, ճիշտ ասած, սա շատ եթերային չի։ Արդարացված է այսքանով, կարծում եմ, այո, որովհետեւ ի վերջո ելեմ ասում, պատերազմական վիճակում գտնվող երկիր է, որը խաղաղությանը ձգտում մի երկրի հետ, որի հետ պատերազմական վիճակում է, որտեղ խաղացողներից մեկը այն պետությունն էր, որի վերաբերյալ ակնարկ է արել ԱԱՑ-ն իր պրես ռելիզում։ Եվ միայն նա չի։ Եվ մենք մի երկիր ենք, որը ունեցել է հոկտեմբերի 27-ը։ Դե իհարկե, սա երբեք չպետք է մոռանալ, 24 տարի։ Եվ երբեք չպետք է մոռանալ, որովհետև նման պետությունները ունեն երկու կարևոր բան, նրանք երբեք ոչինչ չեն մոռանում, բայց միևնույն ժամանակ շատ դժվար են փոխում իրենց մեթոդները, եւ դա միայն Ռուսաստանը չի, ընդհանրապես մեծ կառույցները, կազմակերպությունները, պետությունները դժվար են ճկվում, եւ իրենց մեթոդները որպես կանոն մնում են նույնը, որովհետեւ դրանք միշտ նույնն է մտածելակերպը, մտածելակերպը դե մտածելակերպը եւս, որովհետեւ որոշում կայացնողի ժողովրդի մտածողությունը կարող է փոխվել, որոշում կայացնողների մտածողությունը կոնկրետ սիստեմի համակարգի մեջի մտածողություն է, եւ այս համակարգը չի փոխվում, որտեղ շահերը առնվազն
երկրների, մեծ երկրների, հարյուրամյակներով են, այդ մենք ենք մեր ներսում հինգամյա ռազմավարություններ գրում, բայց այն պետությունները, որոնք որոշում են կայացնում կամ որոշում կայացնողների կայացումների մեջ ունեն շատ հստակ տեղ ու դիրք, նրանք իրենց մեթոդները չեն փոխում, եւ սա արդյոք վտանգավոր է թե չէ, դե երբեք չպետք է կորցնել վտանգի զգացողությունը, եւ սա ոչ թե վախկոտության իմաստով կամ վախկոտությունը, այլ իմաստություն, եւ այդ իմաստությունը մեզ շատ կարեւոր է այսօր։ Ձեզ շատ հետաքրքիր էր լսել, պարոն Գասպարյան, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մեր հերթական հարցազրույցի հյուրն էր քրեական արտահայտության փորձագետ Արշակ Գասպարյանը, իսկ մենք կհանդիպենք կարճ դադարից հետո։